Առաջին հարցը դա աշխատանքային օրը տեղափոխելու մասին կառավարության որոշման նախագիծն է։ Ապրիլի 16-ին հայ առաքելական Սուրբ Եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը, որից հետո ավանդաբար ժողովուրդը այցելում է իրենց ընջեցյալների գերեզմանները հիշատակի տուրք մատուցելու համար։ Առաջարկում եմ հաշվի առնել, որ դա միշտ ավանդաբար տեղի ունեցել և Զատիկ է կոչվում, առաջարկում եմ Զատիկի հետ կապված տեղափոխել ապրիլի 17-ի աշխատանքային օրը և մայիսի 6 շաբաթ օրը համարել աշխատանքային օր։ Հարցեր, առարկություններ չկան, ընդունված է։ 27-րդ հարցը, 27-րդ հարցը դա պատերական հաշվետվությունն է, որը ներկայացվում է նախագահի հրամանագրի հիման վրա, յուրաքանչյուրի Ռամսյակի ավարտից հետո 10-օրյա ժամկետում կառավարությունը լսում է հաշվետվություն, թե ինչ ընթացքում է գտնվում միջոցառումների ծրագիրը։ Ներկայացնեմ ձեզ, որ առաջին Ռամսյակի համար պլանավորված 36 միջոցառումներն էլ կատարված են, բոլորը 100%-ով, մեկը 6-օրյա ուշացումով։ Շատ հիմնական շաբաթովա օրակարգը խորհրդակցության, նաև հանձնարարականների կատարումը, հանձնարարականների որևէ ոչինչ կառավարության ստեղծումը։ Հարցեր, առարկություններ